Լավ։ Մենք այսօր պետք է անցնենք Սևրի պայմանագիրը, բայց քանի որ մենք էլ ունենք մեր պայմանագիրը, բոլորդ խելոք նստում եք, վերջում ես գալիս եմ, ձեր տասերը նշանակում եմ ու գնում ենք տուն։ Թամամ ա, ձեր լեզվով ո՞ն եք ասում։ Լավ ա, շատ լավ ա։ Ես դեմ եմ։ Չհասկացա։ Ասում եմ էն, որ ես դեմ եմ։ Դուք գալիս եք ստեղ ու բոլորին բարձր եք գնահատում ու գնում եք չգիտեմ ուր։ Բայց ստեղ բացի ծուլիկներից կան նաև աշակերտներ, ովքեր ուզում են շատ լավ սովորեն ու շարունակեն իրենց պատմական գծով։ Ու ես որպես դասարանի ավագ ասում եմ, որ դուք պետք է գաք ու մեզ լավ պատմություն սովորացնեք։ Հələ մի րոպե, դու իմ այս դասարանի աշակերտ ես, թե Հենրիկ Մխիթարյանը։ Ինչ ես ուզում բոլորից առանձնանաս, որ դու գիտես որ դեմքերից ես, որ կյանքից մի քիչ աբի նեղացած որ ելնում են, է։ Ինքը գիտեք որ դեմքերից է, այն որ գիտի ինքը էս կինոյի մոխրոտիկն է, բայց վերջում կոշիկը բերում են ու հաքը չի լինում։